Բարի օր, ուղիղ եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Հայաստանում տեղի ունեցած հեղափոխության առաջին գծի մասնակիցներից Դավիթ Սանասարյանին մեղադրանքի առաջադրվել պաշտոնական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելու հոդվածով։ Պետական վերահսկողական ծառայության պետ Սանասարյանին ԱԱԾ-ն մեղադրում է, թե նա խմբային շահերից ելնելով իր աշխատակիցների կողմից փաստացի կառավարվող ընկերության նոժանդակելու համար իր պաշտոնական դիրքն առերեբույթ օգտագործել է ծառայության շահերին հակառակ։ Սանասարյանը, սակայն, չի ընդունում այս մեղադրանքը, այն անվանում է շինձու, ինչպես նաև ակնարկում, որ ինչ-ինչ մարդիկ փորձում են իրեն վարկաբեկել։ Ազգային ժողովի փոխնախագահ Լենա Նազարյանը մինչդեռ բացառում է, որ նախաքննական մարմինը կարող է շինձու գործ հարուցել որևէ պաշտոնյայի նկատմամբ։ Մենք դեռ ոչինչ չգիտենք, մեզ հասանելի չեն փաստերը, նախաքննության մարմինը դեռ աշխատանք ունի անելու։ Այսինքն քննություն է ընթանում, ամենահամար բանն էլ աշխարհում փաստն է։ Փաստերը կներկայացնեն, մենք էլ տեղյակ կլինենք։ Մենք ասել ենք, որ կոռուպցիայի դեմ պայքարում, չարաշահումների, վատնումների դեմ պայքարում մենք չենք բաժանելու մարդկանց յուրայինների և օտարների, ինչպես եղել են նախկինում, այդ բաժանումը չի լինելու և կարծում եմ արդեն համոզվել եք, քանի որ նա կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակներում ներգրավված են եղել և փոխնախարար, և տարբեր։ Դավիթ Սանասարյանը հիմնավոր չի համարում, ԱԱԾ-ի գործողությունը կասկածելու հիմքեր կան։ Ես որևէ մեկին հանդեպ կասկած չունեմ, ասացի, որ ամենահամար բանը փաստն է, փաստեր կլինեն, կխոսեն բոլորը։ Այսինքն վստահում եք ԱԱԾ-ի գործողությունների։ Այո, իհարկե։ Իսկ այս տեղեկությունները, որ միգուցե սաղորդ պաշտպանություն գործել։ Մենք դուք բացառում եք, որ կարա լինի այս իշխանության օրոք, կարա լինի այսպես քաղաքական հետապնդում որևէ պաշտոնյայի նկատմամբ կամ քաղաքական ենթատեքստով որևէ գործի հարուցում, որովհետև այդ հարցը շատ է շահարկում, հատկապես Սանասարյանի դեպքում։ Այո, ես բացառում եմ, որ որևէ պաշտոնյայի գլխին, այսպես ասած, կարող են որևէ մեկը գործ սարքել, և նաև բացառում եմ, որ որևէ մեկը մեղավոր լինելու դեպքում մնա անպատիժ։ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախկին նախարար Սամվել Բաբայանը չի բացառում, որ կարող է մասնակցել 2021 թվականի Ղարաբաղի նախագահական ընտրություններին, եթե օրենսդրական խոչընդոտ չլինի դրա համար։ Բանն այն է, որ Բաբայանը վերջին 10 տարում անընդմեջ չի բնակվել Ղարաբաղում։ Բաբան այսօր Երևանում հրավիրված ասուլիսի ընթացքում իր հայտարարություններով պաշտպանել է Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին, բացառելով, թե նա մարտի 1-ին կարող էր կրակելու հրաման տված լիներ։ Եղել է 10 սպանություն մարտի 1-ին, ճիշտ է, մեզ պետք է այդ սպանությունները, ով է հրահան տվել, ով է կատարել և ոնց է եղել, բացահայտվի, ճիշտ է, կա որևէ բան, որ բացահայտվել է այդ հատվածով, չկա։ Չգիտեմ, ես ամենան դեպս ոչ քննի չեմ, չգիտեմ, որ մեկին ձերբակալել եմ, որ խփել է, կամ ով է այդ հրամանը տվել ներքին գործերի նախարարին, ներքին գործերի նախարարը, կամ չգիտեմ, այլ ուժերի, ով է այդ հրամանը տվել, որ ժողովրդի վրա կրակեն, չի երևում, ապա հարցածակում, ինչ մարդի մեկից է խոսում։ Ես քաղաքացի եմ, հասարակ, ուզում եմ հասկանամ, միջև սա չլինի, խոսել մարդի 1-ից, որտեղ բոլորի իմ կարծիքով այդ 10 զոհը և այդ հրահանգներ տվողների կատարողներն են, չէ՞ հետաքրքրում, դրա մասին բան չկա, դրա համար, եվ որ ես այդ բառը օգտագործում եմ, դուք էլ ձեզ լավ չեք զգում, ես նկատի ունեմ հենց դա, միջև դա չլինի, չերևա, ես մնացած համարում եմ ձևական։ Ես ոչ թե դա գիտեմ, ես դա վստահ եմ, որ հրամանը չի եղել Իրանից, մնացածը դուք մտածեք։ Նորից եմ գրկնում, մենք մոռանում ենք, որ ընտրություն էր եղել այդ ժամանակ, արդեն Քոչարյանը հազման փուլում էր, 10 օր էլ անցրել էր, ճիշտ է,
Այ մնացածը դուք մտածեք։ Այս սերսակցիան ուղղությամբ է տանում։ Ես չեմ, տեսակ, էլի դու կան տալիս եք, ես այդ ասելու եք, ես ասի, կնություն ա գնում, ես հո չեմ ուղորդելու կնություն, ասեմ գնացեք սրան կննեք, դու ասեցիք։ Լավ արել, ինձ չէ տակ, ով ացուսմունք տվել, ես ձեզ ասում եմ, կնություն ա գնում, թո բաց հայտեն։ Մեկ Քոչարյանն հրամանտվել, ուրեմ Քոչարյանի վրա ապցուցմունքները գտնեն, թող իրան մեղադրեն, ով հրամանտվել, մեկ գլխավորում, կատարողները նախարարներն են, որոնք հրամանտվել ներքև, ճիշտ է, ես մարդիկ իմանակ, ովքեր են, ով ում սպանել և ինչ եղ դուք հիշում եք, ես ոչ իշխանության մաս եմ կազմել, ես եղել եմ դեմ այդ իշխանություններին, տեղյակ չեմ, ովա ինչը հայտարել, ինչի մասին ախոսել, ինչի համար են արտակարգ դրություն հայտարել, ովքեր են, ես ընդհանրապես մարդի մեկի հետ սպանությունների էր տասը մարդու խնդիրը, ովա հրահանգտվել, ովա կրակել և ինչ։ Դեր կննությունում ինչ-որ կա, ասենք Քոչարյան Ռոբերտին էսօր կննում են, ասում են ինք չի հրահանգտվել, կնշական խումբը հայտարել ասում եմ լավ կբերեք դատարան տեսնենք էտի չի մասինավոր, պատկերացում ունենանք, ոտև ես իմս էլ ինձ ձերբակալել են, ասում ենք պանից Վրաստանից ռակետայա բերել, չգիտեմ, ատոմնի բոմբա բերում, բանանում, հետո խաղթերա թո բադասխանտա, բայց ընդհանուր գլոբալ մարդի մեկի դեպքը, ասինքը միջև սպանության հարցով հրահանգտվողները ու կատարողները չկան, ինչ բարողտագործեցիք, ծիրկ, ծիրկ, լավ ես այլ, եմ ես էլ եմ գրկնում, ծիրկ, Ազգային ժողովում շարունակվում է թեժ մնալ ներգրվող ցեմենտի և դրա արտադրության հիմնական բաղադրիչ համարվող կլինկերի Տուրքի թեման։ Կառավարությունը ցանկանում է Տուրք սահմանել միայն ներգրվող ցեմենտի վրա, օժանդակելու տեղական արտադրողին, որը կարող է պարզապես դուրս մղվել շուկայից։ Սակայն ԲՀԿ-ն պնդում է, որ եթե կլինկերի վրա Տուրք չսահմանվի, տեղական արտադրությունը նույն լուրջ վնասներն է կրելու։ Խորհրդանում էր այսօր ԲՀԿ-ի առաջնորդ Գադիկ Ծառուկյանը, նա եւս կարծում է, որ կառավարությունը կարող է վնասել տեղական արտադրողին, սակայն միևնույն ժամանակ ասում է, վերջնական որոշումը թող ընտրություններում 80% ստացած իմքայլը կայացնի։ Հիմա խորհրդանում ցեմենտից, ասենք թե մասնագետ կա, այսօր խոսում է, որ այժմ կլինի շինարարություն, ձեր ցավը տանեմ, ես էլ եմ կողմնակից, եթե այժմ կլինի, անենք։ Այսօր հիմնական խնդիրը, եթե 17-18 թվական ցեմենտը ներկրվի, մենքը թող ինձ ասի, ցեմենտի տարբերություն կա, պարսկականը կամ այ գին էժան ա եղել, 1000 դրամ, 500 դրամ այս կողմ այն կողմ, էլի ասենք թե 50,000-ը Ծառուկյանն ասի, եթե այսպեսի քայլ եք կատարում, որ պետք է կիրառեք Տուրք, 30,000 դրամ, ուրեմն սա նայելով սա ճիշտ չի, եթե 30-ը ուրեմն սարքեք 23, ես գինը 10,000 իջեցնում եմ, հիմա Հրազդանի պես գործարանը ամբողջ ասենք թե դեպի վրա չի կարողանում ինքը իջեցնի։ Հայկ Սարգսյանն ասում է, հեղափոխությունից հետո քայլերի արդյունքում ցեմենտի գինը նվազեց, երբ որ շուկան բացվեց։ Ուրեմն ես ուզում եմ ասել, ես ասում եմ, որ ցեացի բան չեմ ուզում ասել, դուք բարի եղեք, մի հատ Հրազդանի գործանի զանգարեք, ասա հիմա, եթե ինչ ա կատարվել, ձեր մոտ կարողանում եք ինքնարժեք էժան ասեք, ինքնարժեքը կլինի այն ժամանակ էժան, որ եթե մենք այսօր հոսանք ու գազը դոտացիա տան, ասենք թե մենք գազի գումար այդքան չվճարենք, 30% բակած վճարենք, հոսանքին այդքան չվճարենք, բարձր աջակցեն մեզ, հիմա ես սարկել եմ 40, սարկեմ 30, բայց այսօր դրած եթե հիմնական ցեմենտի վրա 70% գազն ու հոսանքն է ծախսում։ Ես ձեզ ասեմ, գործան աշխատման 2-3 ամիս, 4 ամիս,
եւ կանգնում է ասենք թե 1 տարի, բայց մարդկանց էլի ես աշխատողներին պահում եմ, հիմնական գումար են ստանում, աշխատա ժամանակվա չէ, բայց էլի գումար եք տալիս այդ մարդկանց։ Ես ձեզ ասում եմ, պատրաստեք ձեր բոլոր հարցերը, հատուկ թողե իմ գործընկերներին եկել եմ, որ լիազեք ասեմ, եթե այսօր իմ քայլը որոշում է կայացնում, որ պետք է կլինկերը չհարկվի, խնդրի չկա, թող ինքը հանրությունն էլ իմանա, պատասխանատուն ինքն է, եթե ինքը գիտի դա կանխելով, անելով, որ պետք է վաղը շինարարությունը եժանանա, ձեր ցավը տանեմ, պատասխանատուն իրենք է լինելու, թող անեն։ Բայց ձեր գործողությունները որոնք կլինեն։ Մեր գործողությունները մենք ներկայացնում ենք, ասում ենք, այսօր մեր ժողովուրդը վստահ է հավատացել է իմ քայլին, 80% ձայն է տվել, այսօր պատասխանատուն իմ քայլն է, մենք առաջարկում ենք մեր մոտեցումը, որ տեսակ է դա, ոնց լավ կլինի։ Նրանք ասում են, մեր ասածը չեն լսում, իրենց ցավը տանեմ, ուրեմն թող այդպես անեն, բայց ժողովրդի մեջ այլ տարածքներ ինչ որ խոսակցություն է տարածվում, որը ես գնացի իմ ժողովրդի հետ էլ հանդիպեցի, կային տարբեր տեղերից մարդիկ, իհարկե դուք տեսակ ուղարկած էսեմ, բայց հիմնական խնդիրը իմ ժողովրդին բացատրեց, ժողովրդը գիտի Ծառուկյանին, որ ես հա այս պայմաններում 2-3 ամիս էլ աշխատացեցի, հա սննկացան ուրիշ, եթե ինքը որոշում է կայացնում, կլինկերը չի հարկում, դուր չի վճարում, ցեմենտն է վճարում, հիմա տվել եմ կառավարման, կարանք մենք էլ ասենք թե կլինկեր բերեք, թող ավելի էժան լինի։ Վարչապետը ասել է քննարկեք, որը ճիշտ է իմ ժողովրդի համար, իմ տնտեսության համար, այնպես էլ պետք է լինի։ Վարչապետը ուրիշ բան չի, նա ասում է, ես կողմնակից եմ լավին, արդյունավետին, որ տեղական արտադրանքներ լինի, աշխատի ժողովրդի վիճակն լավ լինի, ժողովրդն էլ աշխատի։ Ցեմենտի ու կլինկերի թեմայով ելույթներ եւս եղել են խորհրդանում։ Մինչ իմ քայլի ներկայացուցիչը կարծում է, կարելի է 1 տարի փորձնական տուրք սահմանել միայն ցեմենտի վրա եւ տեսնել, ինչ փոփոխություններ են տեղի ունենում շուկայում, ԲՀԿ-ն պնդում է, որ խոշոր արտադրողների հետ նման կերպ չի կարելի վարվել։ Հանձնաժողովը տվել է որոշակի լավագույն լուծում։ Ինչ է ասում հանձնաժողովը եւ ինչ ենք ասում մենք։ Տալ ժամանակավոր օգնություն, տալ ժամանակավոր աջակցություն Հայաստանի Հանրապետության արտադրողին, որպիսի Հայաստանի Հանրապետությունում գործող արտադրողները իրենք այդ ուրեմն օգնությունը օգտագործեն, տեխնիկապես վերազինվեն եւ դրա հետեւանքով իրենց արտադրության ինքնարժեքը իջեցնեն, դրանով իսկ դառնալով ավելի մրցունակ շուկայում։ Հիմա այստեղ ես կարծում եմ կարևոր է ոչ թե այն ընդհանուր թե մենք ցեմենտ արտադրողները ինչքան կարողանան իրենց ինքնարժեքը իջեցնել, այլ այն թե նրանք ինչ ուղղությամբ գնան։ Եթե 1 տարի հետո մենք մոնիտորինգի ենթարկենք ու տեսնենք, որ ցեմենտ արտադրողները օգտվել են այս իրավիճակից եւ իրենց շահույթը ներդրել են եւ ստաց նոր տեխնոլոգիաների միջոցով, որի հետեւանքով իջել է ենթադրենք որոշակի չափով իրենց ինքնարժեքը, ապա կարելի է նորից այս օրինագիծը նորից շարունակել, ենթադրենք եւս 1 տարով տալ այս հնարավորությունը։ Եթե մենք հարկում ենք ցեմենտը, դա շատ նորմալ է, բայց եթե սահմանի վրա համարա իրանական ցեմենտը եւ կլինկերը նույն գինն է, համարա 1-2 դոլարով է տարբերվում, դա նույն գինն ունի, ինչի՞ անույնը, նշանակում է համարա նույն product-ն է, մոտավորապես 85-90% արդեն կլինկերի մեջ է, խտացված, որ ասում են, չենք ասում, որ ավելորդներ չեն խառնվելու, այսինքն դուրս է գալի, որ ցեմենտը հարկեցինք լավ է, գալիս է մյուս product-ը կլինկերը եւ դուրս է գալի, որ դրա էֆեկտը ցեմենտը հարկելու հավասարում է 0-ի, որտեւ այդ խոշոր գործարանները, որոնք իրանք արտադրում են կլինկեր, այլևս ձեռնտու չի, որ կլինկ, խնդրում եմ ուշադրություն, ձեռնտու չի լինի, որ կլինկեր արտադրեն, իրանք էլ կլինկերը կբերեն, այդ վերջի փոքր այդ ուրեմն աղալը, աղացներ կդառնան, կանեն եւ արդյունքում այդ ամբողջ ծավալը, այդ ինքնարժեքի ծախսերը աշխատավարձերով, աշխատողներով, գազի հետ կապված, մենակ 3 միլիոն դոլար գազի ծախսա լինում արածմենտում, 1.5 միլիոն դոլար հոսանքի ծախսա լինում, դրան գումարվում են հարկերի առելի չափը, այդ ամբողջ շատանք խարխլվի եւ արդյունքում մենք ունենանք աղացներ, մենք ցեմենտի կարողությունները կորցնենք, իսկ ով է թույլ տվել, որ ստրատեգիական հում հանդիսացող ցեմենտի կարողությունները մենք կորցնենք, որտեղ կարող է տարբեր դրդապատճառներով այլևս կլինկեր Հայաստան չգա, բայց ի՞նչ է ալնելու։ Ցեմենտի գործանը երեք ես ասեցի, տենց չի, նա անընդհատ ցիկլի արտադրությունն է, որ մենք առավոտ փեչերը խոտնանք, երեկոյան դա փակենք, հետո 2 օր հետո նորից խոտնանք, անընդհատ ցիկլի արտադրություններում այդ փեչերը մշտական պետք է աշխատեն, իսկ խոշոր 2 գործարանները աշխատում են իրաց կարողության ընդամենը 20%-ով, դեպի շահութաբերություն կարող է լինի, թե չի կարող, իհարկե շատ ցածր կարող է լինի, դրա համար Ծառուկյանը 50,000-ը իջեցրեց 40,000-ի որպես առաջին քայլ տնտեսական հեղափոխության իրականացման, դրան պետք է հետևեին արդեն կառավարության կողմից ամբողջական լուծումներ, ելեմ կրկնում,
ցեմենտի վրա դուրգնելը ճիշտ է, պետք է նաև կլինկերի վրա դնենք, եւ մենք իրավունք ունենք, պարոն նախարար, որ դուք ասում եք, թվերը դեռևս հասկացված չեն, մի հատ մի տարի ժամանակ շահենք, ուրեմն տեսնենք ինչ անելու, այստեղ ժամանակ շահելու բան չի, մի տարի առաջ մենք արդեն քննարկում ենք, հիմա մի տարվա համար դուք ուզում եք պետական դուրգ դնեք, իսկ որ խոշոր բիզնեսը կամ միջին բիզնեսը մի տարվա խաղի կանոններով կաշխատի, եթե ինքը մի տարի հետո չգիտի, թե ինչ է լինելու, դուք պատկերացնում եք դա, դու մի տարվա համար խաղի կանոն ես սահմանում, այս մարդը պետք է ներդրումներ անի, որ ինքնարժե քի իջացնի, ով կանի տես ներդրում, եթե մի տարի հետո չգիտի, ես կարծում եմ, որ անպայման կլինկերի վրա այդ դուրքը պետք է դրվի, եւ դուք դնելու եք դա, ոնց որ նոեմբեր ամսին 115 միլիոն դրամի շեմը նույն նախարարները, ֆինանսների նախարարը, պետք նախագահը ասեցին չկա, հիմա վերում եք հարկային օրենսգրքով, այն ինչ որ մենք ասել ենք, սա էլ եք վերելու, որովհետեւ ցեմենտ արտադրող կարողությունների փոշիացումը չի բխում մեր ազգային պետական շահերից, որևէ մեկը թույլ չի տվել, որ խորհրդային տարիներից մեր ազգային հարստությունը հանդիսացող խոշորագույն գործարանները մենք փոշիացնենք, եւ ինչն է ինչի հետ համապատում, որևէ մեկը դեմ չի փոքր բիզնեսը մենք զարգացնենք, բայց այլ բանա աղաց ունենալը, այլ բանա ցեմենտի գործարան ունենալը։ Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանը երեք հանդիպել է Ռուսաստանի հարավային ռազմական շրջանի հրամանատարության հետ։ Ըստ պաշտպանության նախարարության քննարկել են ռազմական համագործակցությանը վերաբերող հարցեր։ Միացյալ Նահանգներում շարունակում է թեժ մնալ նախագահական ընտրությունների ժամանակ Թրամփի եւ իր թիմի կապը Ռուսաստանի կառավարության հետ։ Գլխավոր դատախազը կոնգրեսին ներկայացրել էր հատուկ դատախազ Ռոբերտ Մյուլլերի զեկույցի սեղմ տարբերակը, որը հրապարակվել էր նաև կայքում։ Այդ հրապարակումից հետո Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը իր դեմ ուղված մեղադրանքներն անվանել էր խաբեություն ու հայտարարել, որ նման բան երբեք չպետք է տեղի ունենա Միացյալ Նահանգների այլ նախագահի հետ։ Այն բանից հետո, երբ ԱՄՆ-ի գլխավոր դատախազ Ուիլյամ Բարը ներկայացրեց հատուկ դատախազ Ռոբերտ Մյուլլերի զեկույցի սեղմ տարբերակը կոնգրեսին, ինչպես նաև ինտերնետային կայքում տեղադրելու միջոցով այն հրապարակային դարձավ, նախագահ Դոնալդ Թրամփի առաջին արձագանքն այն էր, որ լավ օր է իր համար։ Ես նույնպես լավ օր ունեցա։ Չկա դավադրություն, չկա արդարադատության խոչընդոտում։ Վաշինգտոնում Սպիտակ տանը կազմակերպված մի ընդունելության ժամանակ ասել է Դոնալդ Թրամփը, հավելելով, թե միջալյուտ երբեք չեն էլ եղել եւ երբեք չեն լինի։ Սա երբեք չպետք է տեղի ունենա այլ նախագահների հետ։ This should never happen to another president again. This hoax. Ասել է Դոնալդ Թրամփը իր դեմ ուղված մեղադրանքները համարելով խաբեություն։ ԱՄՆ-ի գլխավոր դատախազ Ուիլյամ Բարը հրապարակելով 2016 թվականի ԱՄՆ-ի նախագահական ընտրություններին Ռուսաստանի հնարավոր միջամտության վերաբերյալ հատուկ դատախազ Ռոբերտ Մյուլլերի զեկույցը, դրանից առաջ ասել էր, թե հետաքննությունը ապացուցել է, որ Ռուսաստանի կառավարությունը սատարել է ընտրություններին անօրինական միջամտելու ջանքերին, բայց ապացույցներ չկան, թե նախագահ Թրամփը կամ նրա նախընտրական թիմը դավադրաբար մասնակցել է այդ փորձերին։ Դեմոկրատները դժգոհ են, որ հրապարակվել է զեկույցի սեղմ տարբերակը, գլխավոր դատախազին նրանք մեղադրում են Թրամփին պաշտպանելու մեջ։ Դեմոկրատները կասկածում են, որ Ռոբերտ Մյուլլերի զեկույցի սեղմ տարբերակում հնարավոր է համված են Թրամփի մասին բացասական բացահայտումները։ Նրանք պահանջում են 400 էջանոց զեկույցը հրապարակել ամբողջությամբ։ Ազատություն TV-ն լուրերի այս թողարկմանը նախատեսել էր այսքանը։ Շարունակեք հետևել մեր աշխատանքին, մինչ նոր հանդիպում։